բոլորին։ Այսօր մարտի 2-ն է։ Եվ կլինի լուսնային 22-րդ օրը 1.5 օր։ Բայց ուզում եմ ժամերը նշել, քանի որ կան հետևորդներ, ովքեր որ ապրում են այլ ժամային գոտում։ Եվ այսպես, մինչև մարտի 1-ը, գիշերը ժամը 02:22 կլինի լուսնային 21-րդ օրը։ Մարտի 1-ի գիշեր, լույս 2-ը, ժամը 02:22-ից մինչև մարտի 3-ը, ժամը 03:48 կլինի լուսնային 22-րդ օրը։ Խնդրում եմ ժամային ուշադրություն դարձեք, եթե ապրում եք մեկ այլ ժամային գոտում։ Իսկ Հայաստանի համար կլինի 1.5 օր, որովհետև այդ ժամերին սովորաբար մենք քնած ենք։ Այսօրվա գույները՝ դա մանուշակագույնն է և կապույտը, քարերը՝ ագատը, շապյուղան և նեֆրիտը, նաև ջասպերը։ Օրվա կարգախոսը՝ դա գիտելիքը ուժը։ 22-րդ լուսնային օրվա խորհրդանիշը՝ դա փիղ Գանեշան է, Շիվայի որդին, կոտրված ժանիքով, մագաղաթով, գիրք նաև ոսկե բանալի։ Այս ամբողջը այսօրվա խորհրդանիշն են, նաև բանալին թաքնված գիտելիքն է։ Փորձությունների օր է, բայց պասիվ և հիմնականում անհաջող, հատկապես լուրջ ձեռնարկումների համար։ Այսօր բարի գործերի օրն է, կատարեք բարի գործեր, կատարեք բարեգործություն, բայց ամենակարևորը ձեր մտքերը մաքրեք ձանձրույթից և բացասականությունից։ Ձեր գործողություններին ավելացրեք սեր և անկեղծություն։ Ձեր սեփական արարքներով ցույց տվեք ձեր երեխաներին, թե ինչպես ապրել։ Իմաստությունը կօգնի ձեզ խուսափել բացասականությունից։ Այսօր նախապատվությունը տվեք բնական հյութերին։ Շատ գիտելիքներ կարող են բացահայտվել այսօր։ Ովքեր դժվարանում էին որևէ հարցից լուծում տալ, ապա այսօր ձեզ մոտ նոր գաղափարներ կլինեն և կկարողանաք ամեն հարցին լուծում տալ։ Սովորաբար այսօրը կոչում են իմաստության օր։ Շատ քիչ կլինեն զգացմունքներ, ամեն ինչում կլինեք բավականին սառը, անգամ երեխաների հանդեպ։ Եթե ցանկանում եք ինքնակրթվել, ապա այսօրը կարող եք սկսել։ Ինչպես նաև կարող եք ձեռք բերել նոր գիտելիքներ տարբեր ոլորտներից։ Հետաքրքրությունը գիտելիքի հանդեպ շատ մեծ կլինի, բայց յուրաքանչյուր գիտելիք պետք է օգտագործել լավի համար, այլապես նա կշրջվի ձեր դեմ։ Օրը կանցնեի շատ հարթ և հանգիստ, նոր բիզնես հարկավոր չէ սկսել, բոլոր փակուղային թվացող խնդիրները կարող եք հեշտությամբ լուծել։ Տանը փոփոխություններ հարկավոր չէ անել, իրերը մի տեղաշարժեք իրենց տեղերից։ 22-րդ լուսնային օրվա հիվանդությունները համարվում են վտանգավոր։ Եթե այսօր հիվանդանաք, ավելի լավ է անհապա խորհրդակցեք բժշկի հետ, մի զբաղվեք ինքնաբուժությամբ, ռիսկի մի դիմեք։ Խոցելի է սրբանը և ողնաշարի ստորին հատվածը։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրը բեղմնավորված մարդը երջանիկ և իմաստուն կլինի։ Լուսնային 22-րդ օրը ծնվում են ակտիվ մարդիկ, որոնք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Իրենք իմաստության, ավանդույթների պահապաններն են։ Երբեմն մարգարեական պարգևներ ունենալով, իրենք գերազանց ուսանողներ են, ովքեր հեշտությամբ ընկալում են ցանկացած դաս։ Իրենք շատ առողջ են լինում, մինչև խոր ծերություն։ Նրանք շնորհալի են, աշխատասեր, ազնիվ և գործունակ մարդ։ Նրա խնդիրն է կյանքում ավելացնել հոգևոր հարստությունը, պայքարել արդարության համար, սակայն նրան բնորոշ է անճկունությունը, սեփական իրավացիության համոզմունքը, ինչը միշտ չէ, որ դուր է գալիս շրջապատին։ Սա միակ օրն է ամբողջ լուսնային ցիկլի ընթացքում, երբ քաղցրեղենի օգտագործումը ցանկալի է։ Ինչպես միշտ, շատ օգտագործեք բանջարեղեններ և ձկնեղեն։ Սանրվածք։ Այսօր կարող եք կտրել ձեր մազերը, միայն վնասված ծայրերը, բայց սա կօգնի բարելավել շնչառական և արտազատվող համակարգերը։ Բայց կարճ սանրվածքներ հարկավոր չէ անել, դա կարող է խնդիրներ առաջացնել ֆինանսական ոլորտում։ Ինչպես նաև հարկավոր չէ կտրուկ փոխել արտաքին տեսքը։ Նաև հարկավոր չէ սափրել ամբողջ գլուխը։ Մազերի ներկում։ Այսօր չի կարելի փոխել մազերի երանգը։ Եթե ներկեք բնական գույնով, ապա դա ձեզ կօգնի հասնել բարձրունքներին, կբարելավի ձեր բիզնեսը և բարեկեցությունը։ Բիզնես և աշխատանք։ Անհաջող օրը ձեռնարկումների համար ընդհանրապես
քանի որ 22-րդ լուսնային օրվա ձեռնարկումները հիմնականում մնում են թղթի վրա, բայց աշխատանքի ընդունելության համար հիանալի օր է։ Լավ օր է փիլիսոփաների, գիտնականների եւ հետազոտությունների համար։ Նրանք կարող են այդ օրը բացահայտում անել, ինչը մեծ նշանակություն ունի կյանքի պրակտիկայի համար։ Հարմար օր է պետական գրանցման եւ մասնավոր դպրոցի կամ ուսումնական դասընթացների բացման համար։ Այսօրը բացվող կարի դասընթացները, փափուկ խաղալիքների գործունեությունը կամ որևէ գործ, որը կապված է սղոցելու հետ, շատ բարեհաջող կլինի։ Հաջողությունը կուղեկցի նրանց, ովքեր աշխատում են մեքենաշինության և տեխնոլոգիայի ոլորտում։ Հրաժարվեք ճանապարհորդություններից, գործուղումներից և երկար ճանապարհորդություններից։ Այս նպատակների համար չափազանց անբարենպաստ ժամանակահատված է, վթարի վտանգ կա։ Խորհուրդ չի տրվում առևտուր անել, դատի տալ, անշարժ գույք ձեռք բերել։ Ժամադրություններն ու ռոմանտիկ հանդիպումները նույնպես պետք է հետաձգեք ավելի ուշ։ Զգացմունքները լարված կարող են լինել, հնարավոր են խանդի բռնկումներ, որոնք հարաբերությունների խզում կարող են առաջացնել։ Անծանոթների հետ շփումը պետք է սահմանափակեք։ Պետք է խուսափել ակտիվ շփումից, մի հաճախեք աղմկոտ միջոցառումների։ Ավելի լավ է այսօրն ամբողջությամբ նվիրել ձեզ, մենակ մնալ ինքներդ ձեզ հետ։ Օրը հարմար չէ ամուսնությունների համար, եթե ձեր հարաբերությունները հիմնված են նյութական հիմքի վրա։ Էզոտերիզմ. Այսօրը կարող եք զբաղվել գուշակությամբ, բայց ոչ քարտերով։ Կարող եք մեդիտացիա անել։ Այսօր ավելի հեշտ կկարդաք Սուրբ գրքերը, Աստվածաշունչը։ Այսօր վտանգավոր է նկարել տարածությունը սահմանափակող նշաններ, թվեր, շրջանակ, քառակուսի եւ այլն։ Երազները սովորաբար իրականանում են։ Եթե երազում գիրք, նամակ կամ բանալի եք տեսնում, նշանակում է լուրջ փոփոխությունների շեմին եք, որից դեռ մեկ քայլ հեռու եք։ Երազների ճիշտ մեկնաբանմամբ դուք կարող եք բացահայտել այն խոչընդոտները, որոնք առաջանում են ձեր կյանքի ճանապարհին։ Լուսնային քարերը դա կապույտ ագաթն է, կապույտ շափյուղյան և հասպիսը։ Նրանք այս օրը ունեն մարդու վրա ազդեցության առավելագույն ուժ։ Մատնահարդարման համար հրաժարվեք կերպարի արմատական փոփոխություններից։ Այգեգործության համար միայն կարող եք նայել, թե ինչ եք արդեն արել և դեռ ինչ պետք է արվի։ Ավելի շատ պլանավորման օր է ձեզ համար։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ինքնաճանաչում և իրավիճակի վերլուծություն։ Երկարաժամկետ պլանավորում։ Տեսական և գործնական ուսուցում։ Չափավոր ֆիզիկական ակտիվություն։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը։ Նոր կարևոր բաներ սկսելուց։ Գիտելիքների կիրառումը գործնականում օգտագործելուց, խոշոր գնումներ կատարելուց և առատ սնունդ օգտագործելուց։ Եվ իհարկե օրը շաբաթ օր է, դա Սատուրնի օրն է, ինչպես բոլոր շաբաթ օրերը։ Այս մոլորակի հովանուներքո դա ունի ավելի համեստ, բայց շատ կայուն էներգիա, որը կարող է ազդել մարդկանց վրա, այսօրը տեղի ունեցող յուրաքանչյուր նաև իրադարձության վրա։ Սատուրնը մարդկանց մեջ արտնացնում է կարգու կանոնի ցանկությունը։ Այսօրը հարմար է շաբաթն ամփոփելու, նոր նպատակներ գտնելու և սխալներ նուղելու համար։ Այս մոլորակը նաև ցույց է տալիս որոշ սահմանափակումներ և փորձություններ։ Դրա համար շաբաթ օրը կարող է որոշակի դժվարություններ առաջանալ։ Այսօրը շաբաթ օրերը, յուրաքանչյուր շաբաթ օրը, յուրաքանչյուր մարդ ձգտում է կենտրոնանալ իր ներաշխարի վրա, խուսափելով ավելորդ շփումներից։ Բայց դա նաև բացասական կողմ է համարվում, քանի որ մարդը ցանկանում է փակվել իր մեջ։ Նման տրամադրություն կարող է միայն առաջանալ այն դեպքում, երբ կա կյանքում շատ դժվար իրադարձություններ կամ դեպրեսիա, հուսահատություն և կամ նաև երկարատև հիվանդության պատճառով։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի օր։